19 բեռնատարը կանգնած են կորնիզորի ճիշտ այն հատվածում, որտեղ կանգնեցին 6 օր առաջ, ոչ մի մետր չեն շարժվել առաջ։ Դիվանագիտական հարթությունից, տարբեր երկրներից հնչած կոչերից մինչև Լեռնային Ղարաբաղում խորացող ճգնաժամ, 6-րդ օրվա ավարտին ինչ արձանագրումներ կարող ենք անել։ Ցավով պետք է արձանագրեմ, որ հումանիտար ուղեբերը արդեն 6-րդ օրն է, որևէ կերպ չի մոտեցել իր վերջնանպատակին, այն է բարդ հումանիտար իրավիճակում գտնվող Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վիճակը գոնե որևէ կերպ մեղմելու։ Լեռնային Ղարաբաղում այս օրերին մենք ակնատես ենք լինում, թե ժողովուրդը ինչ զրկանքների միջով է անցնում, պայմանավորված արդեն գրեթե 8 ամիս տևող ճգնաժամով, հումանիտար ճգնաժամով։ Ականատես ենք լինում նաև հատկապես խոցելի խմբերի, մասնավորապես երեխաների, տարեցների, հղի կանանց, տարբեր քրոնիկ հիվանդություններով տարապող անձանց, հաշմանդամություն ունեցող անձանց հետ կապված տարբեր միջադեպերի, որոնք ուղիղ հետևանք են Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակմանը։ Մինչդեռ այս բեռնատարներում գտնվում է սնունդ, դեղորայք, առաջի անհրաժեշտության ապրանքներ, որոնք կարող են կյանքեր փրկել կամ առնվազն մեղմել այն վիճակը, որը ներկայումս տիրում է Լեռնային Ղարաբաղում։ Այս բեռնատարներում գտնվում է դեղորայք, որը հատուկ սառեցման միջոցով պահպանում է իր պիտանելիության ժամկետը, որը Լեռնային Ղարաբաղում գտնվելու պարագայում իրոք կարող էր փրկել կյանքեր, սնունդ, որը կարող էր փրկել կյանքեր, բայց ցավոք այն, ինչպես տեսնում եք, գտնվում է այստեղ և որևէ տեղաշարժ չկա այս մասով։ Ինչևէ, մենք հույս ունենք, որ մեր այս մարդասիրական նախաձեռնությունը կհասնի իր վերջնանպատակին և հումանիտար ուղեբերները օր առաջ կտեղափոխվեն Լեռնային Ղարաբաղ։ Եվ մենք դեռ կշարունակենք աշխատել այստեղ։ Բնականաբար աշխատանքը շարունակական է և այդ աշխատանքը ուղված է մեր հիմնական նպատակին, այն է Լեռնային Ղարաբաղ տեղափոխել հումանիտար ուղեբերը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։